Սիրելի ներկաներ, Հայաստանի մշակութային գործիչների փաղանգը այստեղ է, ինձ համար շատ սիրելի մարդկանց տեսա, դուք տարբերվում եք բոլորից նրանով, որ ոչ միայն ապրում եք, այլև ապրեցնում, և ձեր մեջ են նաև նրանք, ովքեր անմահականության խորհուրդն են կրում, և են շարունակաբար, որ եկել հասել ենք այս օրերը, հենց այդ անմահականների շնորհիվ, և վերջի շրջանի մեր այդ հզորները, մեր հանճարները, այն հղումները, որ արել են, դրանք շատ կարևոր շրիխներ են մեզ համար, մեր կյանքում որպես ուղեցույցներ։ Ես ուզում եմ Հրանտ Մաթևոսյանի խոսքը հիմա հիշել, երբ ասում էր Արտակը հանձնողին, անգամ թուրքը դավաճան կհամարի, և նրանք Արցախը հանձնողների հետ վարվում են այնպես, ինչպես դավաճանների հետ են վարվում, և քանի դեռ այդ կրկնակի դավաճանները, որտեղ և այնտեղից և այստեղից այդ հղումներին են արժանանում, մենք որևէ առողջ միտք չենք կարող ստեղծել, որովհետև սայսրության մեջ առողջ միտքը չի կայանա։ Այստեղ իմ ընկերները հնչեցրեցին, որ այո, պիտի ազատվենք նրանից, ով որպես գլուխ է հանդիսանում, բայց ինչի գլուխ, ես դա չգիտեմ, կառավարության գլուխ չի ինձ համար, դա երբեք չի կարող առաջնորդել հային, հայությանը։ Մի բան ուզում եմ հիշել, տարիներ առաջ, երբ Սուրբ Հովհաննես եկեղեցում Բագրատ Սրբազանը քարոզներից մեկում ասաց, երբ սիրում ենք, Աստծո հետ ենք մրցում, այդ այդ մրցման մեջ ենք մենք բոլորով, մենք դեպի սերն ենք մղվում, ատելությունը ոչնչացնելու, ճշմարտությամբ սուտն ու կեղծիկը տրորելու, ոչնչացնելու, որովհետև դրանցով մենք չենք կարող առաջ գնալ։ Սիրելիներս, հայկականությունը պահելը առաջնային խնդիր է բոլոր արվեստագետների համար, և ես ուզում եմ հիմա մեր աշխարհ հռչակ ջութակահարի խոսքը ևս մի անգամ հնչեցնել, Սերգեյ Խաչատրյանի, ով իր համերգին ընթացքում ասաց, ոմանք փորձում են մեր հիշողությունը մեզանից խլել, մեր ավանդույթները ոչնչացնել, առանց այդ արժեքների ես ոչ միայն ստեղծագործել, ապրել չեմ կարող անգամ, և շատ ուզում եմ, որ բոլորս այդ զինվորը դառնանք։ Եվ ծնողներս, մեկ էլ մի միտք, մեր քաղաքական գործիչներից մեկին հարցրեցին, ինչ է կարծում հաջորդ կայլը ինչ պիտի լինի, ասաց հաջորդ կայլը այն է լինելու, որ սպասեմ, Սրբազանը ինչ է ասում, որ կատարեմ, մեր բոլորի հաջորդ կայլը դա է լինելու, սիրելի Սրբազան։